Շնորհակալություն, Սպուտնիկ Արմենիա, Հովհաննես Շողիկյան, պարոն նախագահ, ինչ եք անում անձամբ դուք և ձեր քաղաքական ուժը հանրության կոնսոլիդացիայի համար և ձեր առաջարկած տարբերակը ցավոտ լուծումներից խուսափելու համար կոնկրետ լուծում ունեք, որն է դա։ Շնորհակալություն։ Նայեք, չքնաժամից երկրները ընդհանրապես դուրս են հանում կառավարությունները, իշխանությունը, ոչ թե անդիմությունը։ Անդիմությունը կարող է չքնաժամի ժամանակ իշխանապողության հարց դնել, եթե բավարարում է ուժեր հասնել իշխանապողության և հետո հաղթահարել այն չքնաժամը, որը կա։ Դուք ճիշտ հաստատերին չեք ուղղում ձեր հարցը։ Ինձ հասկանալի է, անվտանգային չքնաժամ։ Դուք ասում եք, անդիմությունը ինչ է առաջարկում։ Նա եմ առաջարկում, ինչ առաջարկել է, այո։ Կոնսոլիդացիայի համար, այո, առաջարկում ենք կոնսոլիդացիա, հանրային կոնսոլիդացիա, բայց ոչ թե կապիտուլացիայի համար, այդպեսի կոնսոլիդացիայի կարիք չկա, ես իմ ելույթի ժամանակ դա արդեն ասացի։ Իսկ եթե այդ կոնսոլիդացիայի կարիքը իշխանություն ունի, ուր է այդ նախաձեռնությունը, ինչով է դա արտահայտվել, մենք խոսում ենք ինչ-որ կոնսոլիդացիայի մասին, իսկ ով ասեց և որտեղից եք դուք որոշել, որ իշխանությունը այդպիսի կոնսոլիդացիայի կարիք ունի։ Չունի այդ, որովհետև ինքը պատրաստ չի բարձր նպատակների համար միավորը ժողովրդակառակը, ուրիշ բան է ասում։ Դուք ինձ հասկացաք, սա հաստատերը անդիմությունը չի կոնկրետ ձեր հարցին։ Այո, մենք փորձել ենք, նայեք, մենք փորձել ենք հասնել իշխանապողության, անդիմությունը, ազգային փրկության շարժում, դիմադրության շարժում, կոնկրետ ես ընտրություններին մասնակցելով, ես պատրաստ եմ եղել ստանձնել պատասխանատվություն։ Եվ ասեմ, այսօր իշխանության գալը ավելի շատ պատիժ է և առաջելություն։ Պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, ես համաձայն եմ տվյալ դեպքում առաջին նախագահի հետ, որ չափազանց բարդ է, ուղղակի եզրակացություններ է տարբեր։ Ինքը համարում է, որ այնքան բարդ է, որ պետք է նվազագույն չարիք ընդունել, ես համարում եմ, որ այո, այնքան բարդ է, որ պետք է միավորել բոլոր ուժերը և պայքարով նոր դռներ բացել։ Սա է տարբերությունը։ Հիմա ես այո փորձել եմ գալ իշխանության, ես գլխավորել եմ Հայաստան դաշինքի ցուցակը, չի ստացվել։ Ուրեմն դեռ այս չքնաժամից դուրս գալու պատասխանատվությունը իշխանության վրա է։ Իրենք չեն առաջարկել պայքարելու բանաձև, որը կարող է մեզ ոգևորել և քննարկման առարկա դառնալ մեր շրջանակներում, չի առաջարկել։ Իսկ միավորվել երկիրը հանձնելու համար կամ հերթական կապիտուլացիա ստորագրելու համար, այսպես միավորվելու կարիք չկա ուղղակի։ Դրա համար։ Խնդրեմ, Սիվիլնետ վաղուց ձեռք էր բարձրացրել մեր գործընկերը։ Պարոն նախագահ, հետևյալ հարցը, դուք ասացիք իշխանությունն է պրոբլեմը և մասնակի իշխանապողության մասին նաև խոսեցիք պարլամենտական համակարգում, որ կարող է տեղի ունենալ։ Դա իսկապես քննարկելի է ձեզ համար, եթե Նիկոլ Փաշինյանը չի վարչապետ, այլ մեկ այլ մարդ է իրենց թիմից և ընդդիմությունը պատրաստ է խոսել այդ մարդու հետ և չգիտեմ ինչ-որ հանրային կոնսոլիդացիա է գնա կամ լուծումներ փնտրել։ Եվ երկրորդը խոսեցիք Իրանի գործոնի մասին և բանակը կարգի բերելու մարդնակությունը վերականգնելու մասին։ Մենք այդ ժամանակը ունենք, որպեսզի բանակի մարդնակությունը վերականգնենք, զորանանք այնքան, որ Ադրբեջանի և Թուրքիայի համար գլխացավանք դառնանք տարածաշրջանում կամ գործոն դառնանք տարածաշրջանում։ Կա այդ ժամանակը մեզ թույլ կտան,
Իրանի միջոցով հնարավոր է սարեցնել իրավիճակը այնպես, որ Հայաստանը շնչելու ժամանակ ունենա գոնե կես տարի, մեկ տարի, չգիտեմ։ Նայեք, երկրորդ հարցից սկսեմ։ Մենք արդեն 2 տարի կորցրած ժամանակ ենք արձանագրում։ Հիմա էլ չանենք, էլ է ասենք, դե հիմա վիճակը լավ չի եղել, եղել, 1 տարի հետո ասելով ենք, մենք ժամանակ ունենք։ Գիտեք, սա այն քալն է, որը մեկա դու պետք է անես։ Դու չես ունենալու խաղաղություն երբեք, եթե չունենաս մարտունակ բանակ։ Սա ուղղակի այբուբեն է, և ես զարմանում եմ, որ նույնիսկ քաղաքականության զբաղվող մարդկանց այս այբուբենը պետք է բացատրել։ Հիմա, նայեք, դուք Իրանից բացի այլ երկիր տեսնում եք, որը պատրաստ է, նույնիսկ ես իրանցիները չեմ բանակցել, բայց ես գիտեմ, տիրապետում եմ այն ինֆորմացիան, որ նման առաջարկ և նման բանակցություններ եղել են։ Իրանում բոլոր մակարդակներով եղել են շատ լուրջ հայտարարություններ, սկսած հոգևոր առաջնորդից, նախագահից և բարձրաստիճան զինվորականներից։ Սա գիտեք ինչ է, ոնց որ ասեն, էստի համեցեք, եկեք բանակցենք, մենք ինչով կարող ենք օգտակար լինել այս հարցում։ Եվ ուղղակի չլսել դա, չհասկանալ, թե ինչի մասին է խոսքը, հնարավոր չի։ Ինչու չարվեց դա 1 տարի առաջ, 2 տարի առաջ, դա պետք է արվեր 21 թվականին արդեն հունվար, փետրվար ամիսներին, գոնե գարնան։ Հիմա դուք ինձ ասում եք, ժամանակ ունենք, ունեցել ենք, հիմա պիտի անենք, եթե այդ շանսը կա, որ 1 տարի, 2 տարի հետո չհասենք, ժամանակ ունենք, դա այդ հարցի վերաբերյալ։ Առաջի հարցը, արդյոք մենք բացենք այդպիսի քննարկումների համար, թե ոչ։ Ես ուղղակի ձեզ հիշեցնեմ նույնիսկ դիմադրության շարժման համակարգող Իշխան Սագատելյանի բազմաթիվ հայտարություններ։ Մասնակի իշխանություն, իշխանափոխություն, ես որ ասացի, ուղղակի այդ տերմինը կիրառեցի, փորձելով իրականությունը միգուցե ավելի պարզեցնել։ Հիմա բոլորս հասկանում ենք, որ ունենք, ես հասկանում եմ, որ այս խորհրդարանում քաղաքական պատգամավորների մատերը կտրես, ինձ համար չեն քվեարկի։ Սա հասկանում ենք, չէ՞, սա բան չի, ինձ մանկամտությամբ ոչ ոք չի տարապում այստեղ։ Սա նշանակում է, որ եթե իշխանապահությունը կարող է լինել նոր ընտրությունների ճանապարհով կամ խորհրդարանով, հիմա պարզ է, եթե խոսքը գնա խորհրդարանով նոր վարչապետի ընտրության մասին, դա պետք է լինի մի թեկնածու, որը ընկալելի է և իրենց համար, և ընկալելի է ընդդիմության համար։ Ուրիշ, ուղղակի մոդել չկա, կա, այսպես ասենք, ուրիշ մոդելը դա հանրային այնպիսի ճնշումն է, որը պարտադրում է մեծամասնության ընտրել հանրության կողմից ցանկալի թեկնածու, այն ինչ որ եղավ ուստեղության 18 թվականին։ Սա նշանակում է տասնյակ հազարավոր մարդիկ շրջապատում են խորհրդարանի շենքը և պարտադրում են մեծամասնության իրենց թեկնածուն։ Այսօր այդ հնարավորությունը ընդդիմությունը չունի, մենք տեսանք, որ դեռ չկա, կարող է վաղանինել, այո, այսօր չկա, ուրեմն եթե այսօր խոսում ենք նաև այսպես ավելի թեթև փոփոխության մասին, փոփոխությունը սա է, սա հասկանում ենք, ոչ Իշխան Սագատելյանին կտրեն, ոչ ինձ կտրեն, ոչ էլ այսպես ասենք ռադիկալ ընդդիմությունից որևէ մեկին, միջև չլինի հանրային հսկայական ճնշում։ Սա նշանակում է, որ մենք գիտակցում ենք, որ պետք է բանակցողի փոփոխություն, պետք է նաև մի մարդի փոփոխություն, որը բաժանեց բոլորին, պետք է մարդ գա, որը կմիավորի բոլորին, այդ հանրային կոնսոլիդացիայի
Այս պատրաստ եւ ընդունակ իր տեսակով մարդ պետք է ընտրվի։ Սա նշանակում է, որ այո, սա քննարկման հարց է։ Բայց այդ նախաձեռնությունը իրականում պետք է գա արդեն ոչ թե մեզանից, պետք է գա քաղաքական մեծամասնությունից։ Եթե իրենք գիտակցում են այս վիճակի բարդության խորությունը։ Ազատություն ռադիոկան։